Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ քննարկեց ու ընդունեց պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Այն ցեմենտի ներկրման լիցենզավորման համար տուրքի բարձրացմանն է վերաբերում։ 1 տոննայի դիմաց նախկին 200 ապատիկի փոխարեն առաջարկվում է սահմանել 800 ապատիկի չափով։ Ըստ էկոնոմիկայի փոխնախարարի նպատակը ռազմավարական նշանակության ապրանքի տեղական արտադրությունը խթանելն է։ Ներկայումս ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ վերջին ժամանակներում տեղի ունենում ներմուծվող ցեմենտի գնանկում, որի արդյունքում տեղական ցեմենտը դարձել է գնային առումով ոչ մրցունակ եւ ստեղծվել է ոչ հավասար մրցակցային պայմաններ տեղական ցեմենտի եւ ներմուծվողի միջեւ։ Բազմաթիվ երկրներ, բազմաթիվ ապրանքներ կարողանում են արտադրել ավելի էժան, քան մենք, որովհետեւ այդպիսին է ռեսուրսների բաշխվածությունը։ Հիմա եկեք բոլոր այդ ապրանքների վրա բերենք մաքսատուրքեր սահմանենք։ Երկարաժամկետ առումով ինչ պլաններ ունեք տեղական արտադրողի ինքնարժեքի նվազեցման հետ կապված կառավարությունը իրականացնում է մի շարք ծրագրեր, այդ թվում գիտեք, որ նոր տեխնիկա տեխնոլոգիաներ ներդնելու պարագայում կառավարությունը իրականացնում է լիզինգի սուբսիդավորում։ Սա իհարկե ամենալավ ճանապարհը չի, որովհետև մենք այսպես ռուչնոյ ժողովրդի լեզվով ասած այդ ռեժիմով փորձում ենք շուկան հավասարակշռել, բայց պիտի հաշվի առնել, որ եթե մենք սա չանենք, առաջիկայում ավելի լուրջ խնդիրներ կունենանք։ Արդյոք պետք է նման մեխանիզմներ կիրառել, թե լուծել արտադրողների ներքին խնդիրները, հարց բարձրացրին պատգամավորները, բերելով սնանկության եզրին հայտնված Հրազդան ցեմենտի գործարանի օրինակը։ Գործընթացը այս պայն գտնվում է կառավարության ուշադրության կենտրոնում, մի քանի անգամ կոնսուլտացիաներ եւ հանդիպումներ ա եղել այնտեղի սեփականատերերի հետ եւ այս պահին մշակվում է ճանապարհային քարտեզ, ինչպես կարելի է այդ հարցը լուծել։ Գիտեք, որ այնտեղ ֆինանսական որոշակի խնդիրներ են առաջացել, որի արդյունքում սնանկացման գործընթացը սկսել։ Արդյոք այդ հարկադիր պարապորտը շարունակվում է եւ ինչ հաջողություն կա աշխատավարձի գծով պարտքերը վճարելու ուղղությամբ։ Կառավարությունը աշխատանքներ իրականացնում է, որպեսզի կարողանա առնվազն աշխատակիցների աշխատավարձի պարտքի հարցը լուծել։ Ընդունվեց նաև հարցը 24-ժամյա ռեժիմով քննարկելու առաջարկը։ Օրակարգում նաև պատիվ ունեմ խմբակցության բացասական եզրակացություն ստացած հայտարարության տեքստի քննարկումն էր։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի վերաբերյալ հայտարարությունը շահարկումների առիթ դարձավ, հայտարարեց Տիգրան Աբրահամյանը։ Ըստ նրա այն հիմնված էր պատմական հիշողության վրա, սակայն գլխադասային հանձնաժողովում քննարկվեց աշխարհաքաղաքական շահերի բախման, պատմական փաստերի խեղաթյուրման համատեքստում։ Ամենաանհետե դիտարկումների նոմինացիան շատ թեժ էր, սակայն կարծում եմ, որ առաջին տեղում այն ճակերտավոր հակափաստարկներ, որ հաղթանակի կամ տոնական օրերի հետ կապված վերջին տասնամյակում Աժ հայտարարության տեքստեր չեն ընդունվել։ Հարց է առաջանում, հարգելի գործընկերներ, ինչու են հանրապետական պատգամավորներն առաջարկում հենց այս առիթով ընդունել հայտարարություն։ Նախ պատմեմ մի դրվագ մեր հանձնաժողովի քննարկումից, այս հարցին ի պատասխան պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը ասաց, որ նախորդ Հոբելյաններին օրինակ մեր զորախումբը քայլել է Մոսկվայի հրապարակում, եւ քանի որ այս տարի փաստորեն չի քայլել մեր զորախումբը Կարմիր հրապարակում, ապա սա յուրօրինակ կոմպենսացիա է։ Հարցի քննարկումը նիստերի դահլիճում եւս մերժվեց քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին նախագծով առաջարկվում է խստացնել պարտադիր զորակոչից եւ վարժական հավաքներից խուսափելու դեպքում սահմանված պատիժը։ Առաջինի դեպքում 2-ից 5 տարի ժամկետով ազատազրկումը փոխարինել 3-ից 6 տարի ժամկետով ազատազրկմամբ։ Վարժական հավաքներից խուսափելու պարագայում տուգանք պատժատեսակի չափը սահմանել 15 ապատիկից 30 ապատիկի չափով, իսկ ազատազրկման համար նախատեսված առավելագույնը 2 տարի ժամկետը փոխարինել 1-ից 3 տարի ժամկետով, ներկայացրեց Արդարադատության փոխնախարարը։ 2 տարին 1-ից 3 տարի ինչով է պակաս խիստ։ Ոչ թե 2 տարի, այլ մինչև 2 տարի, այսինքն 0-ից մինչև 2 տարի, իսկ նոր փոփոխված մեր նախագծով նվազագույնը 1 տարին է, խոսքը վերաբերում է իհարկե ազատազրկմանը։ Նվազագույն մի քայլով ենք խստացնում, այսինքն այդպես շատ էական խստացման չենք գնում, ընդհանրապես մեսիջ որպես կազմակերպական այո խնդիրներ կան բազմաթիվ։ Հիմա դուք ձեր մեսիջը, ձեր բառով ասեմ, քաղաքացու համար խստացնում եք պատիժը։ Բա այդ կազմակերպողների համար, որ այսինքն պետությունն են ներկայացնում եւ նաեւ այս վատ վիճակագրությունը իրենց վատ աշխատանքի կամ անգործության կամ ոչ պրոֆեսիոնալիզմի կամ ընդհանրապես պրոցեդուրաները ոչ ամբողջական լինելու հետևանք է։
Բայց մասին ինչ մեսիջ եք փոխանցում։ Կոնկրետ այս նախագծով մենք նախատեսում ենք որոշակի դրական ազդեցություն բերել հենց քրեաիրավական ներգործության միջոցների փոփոխության միջոցով։ Բայց այո, ճիշտ եք նկատել իմ ասածը, ես էլ գտնում եմ, որ սա այն կարևորագույն եւ առաջնային խնդիրը չի, առաջնային խնդիրը պատշաճ, ուրեմն ընթացակարգերն են։ Այս նախագիծը ոչ այնքան խստացում, որքան ուղերձ է հասարակությանը, հայտնեց փոխնախարարը։ Ներկայացնելով նաև վիճակագրությունը փաստեց, ավելացել են ոչ միայն հարուցված քրեական վարույթները, այլև դատավճիռները։ ԱՊՀ մասնակից պետությունների անձանց միջպետական հետախուզման մասին 2010 թվականի դեկտեմբերի 10-ի պայմանագրում փոփոխություններ կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու մասին նախագծի շրջանակներում Արթուր Հովհաննիսյանը հետաքրքրվեց նշված երկրներում ապաստանած նախկին պաշտոնյաներին հայտնաբերելու եւ պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվել։ Այս փոփոխությունը, որ անում ենք, ինչով է սա մեզ օգնելու, արդյոք այս տեխնիկական ուրեմն հարցերի հետ կապված խնդիրներն են նաև, որ օրինակ խանգարում են մեզ, որպեսզի Ռուսաստանի Դաշնության մեր սիրելի գործընկերները հանձնեն Հայաստանից փողեր գողացած այդ կոռուպցիոներներին, թե ուրիշ խնդիրներ կան։ 2025 թվականի փետրվարի 28-ի դրությամբ առնվազն ձեռքի տակ եղած տվյալներով ԱՊՀ հետախուզում ընդհանուր առմամբ հայտարարված է բոլոր պետությունների կողմից 160,000-ից ավել անձի նկատմամբ։ 2024 թվականի ընթացքում միջպետական հետախուզում է հայտարարվել ուրեմն մեր կողմից ներքին գործերի նախարարության կողմից 1200-ից ավելի անձի նկատմամբ։ Ներքին գործերի նախարարության հաջորդ նախագիծը վերաբերում էր տրանսպորտային միջոցներից դատարկ ձեռքերով կատարված գողության դեպքերը միջին ծանրության հանցագործություն որակելուն, ըստ այդմ էլ պատժի խստացմանը։ Ազգային ժողովի նախագահը կողմ է, որ հանցագործության նվազմանը միտված քայլեր ձեռնարկվեն, բայց դեմ է քննիչին կալանքը որպես խափանման միջոց կիրառելու հնարավորություն տալուն։ Ուզում եմ տեղյակ պահել, որ անձամբ զբաղվելու եմ եւ հետևելու եմ այն փորձին, որ մարդուն ուղակի բռնեն, տանեն, նստացնեն, միջև ինքը ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղից գրի, պատմի եւ ասի։ Այդտենց կարա մեր աշխատակազմի կեսը աշխատի իրավաբան եւ իրավապահ մարմինը, այդտենց չեն աշխատում։ Այդտենց չեն աշխատում։ Այդ պրակտիկան մարդուն տանել գցել բանտ, որ ինքը ինչ-որ ձևով ինչ-որ մի բան կորզել իրանից, որ դրա վրա կառուցել քրեական գործ, արատավոր գործառույթ է։ Քննարկվեց նաև Եվրոպական ներդրումային բանկի հետ պայմանագիրը վավերացնելու մասին հարցը, որով նախատեսվում է ներգրավել 236 միլիոն եվրո վարկ։ Միջոցները կուղղվեն Սիսիանի եւ Քաջարանի մինչև 60 կիլոմետր նոր ճանապարհային հանգույցի կառուցման ծրագրի ֆինանսավորմանը։ Վարդուհի Արզումանյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։